Բարև ձեզ, ես Սիլվա Ամադունին եմ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո ծխական խորհրդի անդամ։ Եկեղեցվույս ոսկյա դարիքի գործունեություններու ձիրեն ներս, մենք որոշած ենք մեր երկարամյա անդամներուն հետ զրուցել, ծանոթանալ իրենց և իրենց գարիքներուն ավելի մոդեն ճանչնալ, որպեսի մեր գարելին ընենք մանավանդ այս համաճարակի օրերուն իրենց օգնելու։ Ուրեմն մեր այսօրվա հյուրն է դիգին Մարի Աղազարյանը։ Բարի եկածեք դիգին Մարի։ Բարի եսանք։ Ուրեմն գուզեինք փոքր դեղեցություններ ունենալ ձեր մասին, այսինքն ձեր ընտանեկան դեղեցությունները, ուր եք հաղթած եք, քանի տարիներ առաջ, ինչպես հաստատված եք, հրամեցեք։ Այո, մենք եկած ենք Երուսաղեմից, ամուս ես Երուսաղեմ, ես էլ հայֆա ծնած եմ, ուրեմն բախտ ունեցանք ամուսնանալու։ Եվ հոն ամուսնացաք ներողություն։ Այո, հոն այո, հոն ամուսնացած ենք, յաֆա եկեղեցին։ Շատ լավ, այո։ Ուրեմն առիթ ունեցանք Կանադակալու, երկու զավակներով։ Եվ այդպես ելանք, եկանք, երրորդ մալ հոս ունեցանք։ Ուրեմն քիչ դժվարությունները անցանք, բայց ամուսիս ամիջապես քործ գտավ և աշխատեցավ։ Եվ քործը ավելի գաշի վրա էր, գոլֆի պայուսակներ գշիր էին։ Այո։ Լավ, գտնամ ընդմիջել, հոնալ այդպես էր արդյոք, նույն կործը գներ, թե ինչպես, չէ, հոն ուրիշ կործ էր ինքը, ուրեմն այդպես աշխատեցանք բավական դարի անցավ, հետո դեղ մի եկանք, որ ես ար կործ ես սկսա, ավել լացանք, ատկե վերջը որոշեցինք մեր անցական կործ ունենալ, և արինք պուրաբան, հացակործ, Եվ այդ հասակործ աշխայիսակ 25-26 տարի միասին, հոլոր ընտանիքով չանքենի սոնդրինք։ Եվ հաչող ունեցանք, բայց ամուսինս շատ տիկայացած էր մեկն էր։ Ամեն գիրագի լա մեր երգիր մեջ, լա հոս, անմիջ ամեզ տիկայացած էր դար, ամեն գիրագի Այսինքն առաջ հոսին եկեղեցի կարվեկատ, որ վարձու էր, հոնգ երտային, ատկե դու աս եկեղեցին կնվեցավ, երբ աս եկեղեցին կնվեցավ, ավելի թրյուն եղավ, ուրեմն հետո, կանմը դարի հետո աս եկեղեցին հաճախել են հետո որոշեց, որ Եվ որատ այդիկա դարին էր, եվ մեր վինի ժամանակը եկեղեցին հողատապերը կնե, եվ նվիրեց, եվ մինչև այսօր երտա, եվ վինի շարմակվի երտա լասանք, որ իր ալ սիրտը հանքիստը լա, եվ մեր ալ խիչը հանքիստը լա, որ իր հիշարդակը դու շարմակ ենք որ։ Հայֆայեն և Երուսաղեմ են իվեր արդեն վարժված եք եկեղեցին միշտ հաճախելու և օգնելու և նվիրվելու և այդ շարունակվեցավ հոսալ նույն ձևով և գրնամսել ավելինալ։ Այո, այո, ինչ պարի, շատ շատ հետաքրքրական է, ուրեմն։ Եվ այդ � Եվ շարնագեցինք ադի դարին էր։ Շատ պարի, շատ շատ։ Ուրեմն գուզենք գիտնալ հիմա ներգայիս պայմաններ անշուշտ փոխված են, այս համաճարագը պոլորիսակ փոխեց։ Ձեր վրա ինչ անդրադարձ ունեցավ, ինչ տեսակ փոփոխություններ Հիանալի։ Եմ ակիչ մը տժվար պայմաններում մեջ ենք, հիվանդության բատճարավ։ Քովիդի բատճարով։ Այո, Քովիդի բատճարովի ասիկա։ Ինչ մտահոգություններ ունիք, այսինքն օրինակ առանցնութենե գդարաբիք, մարդու երտալկալու Բայց հիմա տժվար չիրնա, շատ կնեսնիք, թոր գեներդիտ շատ մոտ եմ, գերաց այն են հաճախ, բայց կկաշվին գոր միշտ կալու։
Անշուշտ վտանգն է, որ ձեզ իգը մտած են, ձեր մասին անշուշտ ավելի։ Այո, ինձ իգը մտած են, այդ մասով ուրեմն չեն կար, բայց կխոսին, գնեն միշտ ու կան, այսինք միցեմ, ինչ միտոսեմ, այդ դժվարությունները կան։ Եվ դուրս ելել դժվարությունները ինձ համար կա։ Այո, այո։ Չէ թե դունս ամեն բանը հոն է։ Ծավակներս կպերեն անվերջ, բեգուզածը սերգություններ։ Բայց առանցություն կա։ Առանցություն է։ Այո, առանցություն։ Իսկ ինչպես… Այդ երբ որ ինձ կդարավի։ Ինչպես սպաղ կբահեք ամեն օր հոն։ Սկիշպը, այո, դանկորձերով, անվերջ։ Եվ դժվար չէր ինձի, ընդունած էի կլարվոր։ Բայց հիմա ես ալբաջարներն եմ, չեմ գնագորը սպաղ դանկորձերով, Ադի ինձ ավելի դժվար գրլավոր, կսպասեմ, որ դուրս ելամ դունեմ, ելամ ուր պիտի երթամ, որը հետ պիտի երթամ, անակնեք, որ կավատ մը սուրջի կարող դգլամ դուրսը խմել, ոչ դունը, այդ դժվար դուններ գունեն ամգոր. Լավ, մենք գրնանք ձեզի օգտագարել լացևով, իպր սենք եգեղեցի հարագից մարմիններ, ինչ կխորիք? Այսինքն ինչ ծեմիդակսել ուզեք։ Հիմա օրինակ եթե առանցնուտենե գդարաբի կրնանք գամ այցելության կալ, ասենք մեկ հոգի իրավունք ունի կալ անշուշտ օրենքի հապանով, գամ հերացայնային գաբերով ձեզի հարցնել ավելի մոտ։ Անշուշտ լակ, այդ սեմով օգտակար կրնակը, այո։ Հասկացա։ Այո։ Ուրեմն դինտուք ոև է մեկ խնդրանք մը ունիք, մասնավոր պապակմը, որ կրնանք իրագանացնել։ Ասենք եգեղեցի կալը հաջախելը, թյուրություն եգեղեցի համար ինձի դժվար է կալը։ Այսինքն եթե մենք ձեզի օրինակ, եթե միջոց տանք կալ պերել ու նրնանք պերել։ Անշուշտ, անշուշտ։ Ուրեմը մենք ադիկա նգատիպի արնենք։ Այո, այո, ադի գուզեմ, որդև շատ եգեղեցի կալուս շատ դժվար գլավոր, ինձի համար։ Այո, այո, հասկնալի է, շատ կարոցացեմ եգեղեցի կալը, այսօր կրնամս էլ մեկ տարի եգեղեցի եղած չեմ կարելի է, առաջիր հիվատութենի, որը սկսավ ասկովիդը, ատկե առաջ ալցմեր է սելվարդետունի չէ ելած, ուրեմն այսօր շատ իկսի կսպան հրին է հետր, որ եգեղեցի կամ։ Բետք է կակ, շատ լավ, մեր ուրախությունն է անիկա։ Ամերսի, շատ շնորհակալ եմ։ Ուրեմն շատ շնորհակալություն ձեզի, ձեր այս ներդրումին համար, հաջելի էր ձեր հետ խոսիլը։ Շատ շնորհակալ եմ։ Ուսամ շուտով կվերջանան այս կովիդի պայմանները, և մենք կրգին գրնանք հարադևորեն եգեղեցի հաջախել, տեսակցիլ, տեսնվիլ, բոլորին հետ։ Իսկ ծերսածը մենք նկատի պիտի առնենք, և պիտի նայենք, թե ինչ ձևով գրնանք ձեզի հոս ավելի հաջախ եգեղեցի բերել։ Շատ շնորհակալ եմ։ Բարի եկաք։ Բարի տեսանք։